Կառուցվածքի հաստատման մեջ բարբերաբար փոփոխություններ, անձնակազմի հարցում փոփոխություններ, ենթակա կազմակերպություններում օպտիմիզացիա, ներքին կառուցվածքի փոփոխություններ, դրանք անհրաժեշտ միջոցառումներ են, ցանկացած պարագայում անհրաժեշտ և պահանջարկված միջոցառումներ են, դա բխում է և համայնքի շահերից, բխում է և բյուջեի շահերից, և մենք ուզած թե չուզած այդ ճանապարհը մշտապես պետք է ընտրենք, ընտրացպահենք և այդ սկզբունքով շարժվենք։ Հիմա էլ ես նշեցի իմ ելույթում, որ 26 մեքենա արդեն պետք է կրճատվի, դուրս գա շրջանառությունից, դրա վրա ծախսեր չարվեն, դրանք և աշխատակազմի սպասարկող մեքենաներ են և ենթակա կազմակերպությունների մեքենաներ են։ Այս պահին կոնկրետ աշխատողի կրճատման խնդիր դրված չկա, բայց ավելորդ հաստիքներ պահելու պայման էլ դրված չի, շռայլություն հաստիքների մեջ նման խնդիր մենք չունենք, հաստիքները պայմանավորված են, իդեպ պարզ ասեմ, այն լիազորությունների ծավալով, որը օրենքով վերապահված է համայնքի ղեկավարին, ցանկացած լիազորություն իրականացնելու համար համայնքի ղեկավարը պետք է ունենա համապատասխան գործիքներ, ֆինանսներին զուգահեռ պետք է լինի այդ գործիքը աշխատակազմն է, կառուցվածքն է։ Եթե կրթության ոլորտում պիտի լիազորություն իրականացնի, բնականաբար պիտի ունենա կրթության վարչություն իր մասնագետներով, այնպես որ մասնագետների թիվը հիմա այն անհրաժեշտ պայմանն է, այն անհրաժեշտ քանակն է, պահանջարկված քանակը, որը անհրաժեշտ է և բավարար է, դա է ուզում ասեի, պատվիրակված կամ սեփական լիազորությունների իրականացման համար։ Դրա համար պետք է ունենա բավարար մարդկային ռեսուրս, որպիսի իր լիազորությունները մինչև վերջ իրականացնի, հակառակը դեպքում լիազորությունները կմնան չիրականացված, գծախողվի ֆունկցիան։ Իսկ դրա համար աշխատուժի ազնակազմի այն անհրաժեշտ և բավարար քանակը, որը բավարար է լիարժեք լիազորություն իրականացնելու, սա է սկզբունք աշխատակազմի ձևավորման։ Այս դեպքում պետք է արդեն շռայլություն չարվի, այնքան ինչքան որ անհրաժեշտ է արդյունավետ կառավարելու համար։ Դուք ասում եք, որ միշտ մենք փորձել ենք։ Այո, այո։ Ինչ հայտնի է բոլորին, որ Երևանի քաղաքապետարանը հենց աչքի ընկնիչ ճող ծախսելով եւ գործողունների վրա եւ թոմերի վրա շատ շռայլ գումարներ անտեղինակացրել է։ Հասկանում եմ, մեկ անգամ չի, որ այս հարցը ուղղել եք ինձ և այս շենքում, երևի արդեն երրորդ անգամն է այս թեման շոշափում ենք, իմ պատասխանը դարձյալ մնում է նույնը, հարգելիներս, այդ ծախսերը, որոնք կոչվում են ներկայացուցչական ծախսեր, դա մեկ անձի ցանկության կամ կամայականության խնդիր չէ, ինստիտուտն է, կառավարման ինստիտուտը, տեղական ինքնակառավարման մարմինը, քաղաքապետարանը, ավականին, երկու ինստիտուտներ և ինքը քաղաքապետարանը որպես կառույց պետք է ունենա իր ներկայացուցչական պատշաճ ծախսերը, ցանկացած կառույցում դրանք անհրաժեշտ ծախսեր են, մենք իսկապես չենք գնում և չենք էլ գնալու ծայրահեղ շռայլությունների, լինելու ենք զուսպ, կշռադատված, հավասարակշռված, բայց մի բան պետք է հստակ բացատրեմ, որևէ կառավարման ինստիտուտ, որևէ հիմնարկ, առավել ևս մայրաքաղաք իր քաղաքապետարանով, որ աշխարի բազմաթիվ քաղաքների հետ քույր քաղաք է, ակտիվ ինտեգրման հարաբերությունների մեջ է, վստահեցնում եմ ձեզ, ամենածայրահեղ վիճակում ապրող քաղաքապետարանն էլ չի կարող զերծ մնալ ներկայացուցչական ծախսերից, դրանք անհրաժեշտ են։ Ներողություն։ Ես նշեցի, անպայման մենք լինելու ենք լուրջ, զուսպ և ոչ շռայլ, միանշանակ, այդտեղ է, այնտեղ, այդ...